Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Եվրոմեդիա մեկնարկում է 2026 թվականի իր առաջին եթերաշրջանը։ Այսօր զրուցելու ենք Դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցի հետ։ Պարոն Սուրենյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Սուրենյան, տարին մեկնարկել է նոր զարգացումներով եկեղեցու շուրջ։ Վաղը սպասվում է, ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, ուխտիերթ, որով մեկնարկելու է իր պատկերացված, իր այսպես ծրագրած եկեղեցու, ինչպես ինքն է ասում, եկեղեցու նորոգման ծրագիր։ Ձևավորվել է համակարգող խորհուրդ, որը իրագործելու է այդ պլանը Նիկոլ Փաշինյանը եւ լուսանկարում պատկերված եպիսկոպոսները, որոնք նախորդին այդպես փաստաթղթ ստորագրել են, նոր խումբ են ստեղծել։ Հիմա սկսենք այնտեղից, որ հենց այդ թղթի առաջին անունը, ով որ զբաղվելու է եկեղեցու իբրև նորոգմամբ, հենց վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Եթե մինչ այսինքն ասում էր, որ այս ամեն ինքը մասնակից է որպես եկեղեցու զավակ, հիմա արդեն չի թաքցնում եւ որպես գործադիրի ղեկավար, ինչը հստակ միջամտություն է, եկեղեցու գործերին ու սահմանադրության խախտում ըստ էության։ Նախ պատահություն օգտագործելով ես ուզում եմ շնորհավորել մեր հայրենակիցների ամանորը եւ Սուրբ Ծնունդը, մաղթել իրապես խաղաղ եւ բարեկեցիկ տարի։ Թեև տարին շատ բուռն զարգացումներով է սկսվել եւ անկեղծ ասած, երբ այս հարցազրույցը պլանավորում էինք, գլխավոր թեման դերևս համաշխարհային top 1 իրադարձություններ, Վենեսուելայի շուրջ տեղի ունեցող իրադարձությունները, բայց Նիկոլ Փաշինյանը թերևս խանդով վերաբերվեց նրան, որ 4-5 օր ինֆորմացիոն հոսքերում չկա եւ 3 որոշեց ուշ ժամի էլի հայաստանցիների օրակարգում առնվազն առաջին տեղը զբաղեցնել իր հակասահմանադրական նախաձեռնություններով։ Մենք երեք այսօր, թերևս վաղը, նոր բան չենք լսել։ Ինչի մասին էր համատեղ հայտարարությունը, դրա բոլոր դրույթները Նիկոլ Փաշինյանը հասցրել է հնչեցնել։ Անցնող ամիսների ընթացքում, եթե կհիշեք համակարգող խորհրդի մասին, նա դերևս ամռան սկզբին էր ասել, որ նման մի բան պիտի ձևավորի եւ այլն եւ այլն։ Հիմա հերթով գանք։ Ինչով էր արտարոց այդ համատեղ հայտարարությունն ու համակարգող խորհրդի ստեղծումը, ինչքան էլ որ, կրկնում եմ, նոր բան մենք չենք լսել ըստ էության։ Արտարոց էր նրանով, որ բացահայտորեն վարչապետը, գործող վարչապետը, ոտքերը մաքրեց Հայաստանի Հանրապետության Սահմանադրության վրա, մասնավորապես Սահմանադրության 17 եւ 18-րդ հոդվածների վրա։ Ստեղծվել է մի մարմին, որի անդամները այն օրակարգը, որը հռչակել են որպես այդ կառույցի օրակարգ, դրանով զբաղվելու լիազորություն չունի։ Սահմանադրության 17-րդ հոդվածը Հայաստանի վարչապետին կամ իշխանության որևէ ներկայացուցիչ կաշկանդում է եկեղեցու հետ կապված հարցերում։ Եկեղեցին ունի երաշխավորված ինստիտուցիոնալ ինքնավարություն սահմանադրությամբ։ Նայեք, պարոն Սուրենյան, իրենք էլ իրենց կետերում, որ հերթով նշել են, իրենք էլ ասում են, իրենց ձևավորած նոր խորհուրդը, իրենք էլ ասում են, պետք է զերծ պահեն եկեղեցիականներին, հոգևորականներին ու առհասարակ եկեղեցուն քաղաքականություն մտնելուց։ Այսինքն իրենք էլ էսպես են պարզաբանում։ Գիտեք ինչ, իրենց մտնել են եկեղեցում խնդիրներ կան, բայց դրանք բարենորոգման ցանկացած պլան եկեղեցու ծրագիր, կոնցեպտ, կանոնական մարմինների ձեռամ եւ քննարկման պիտի տեղի ունենա եկեղեցու։ Եթե նույնիսկ ձեր ասած խնդիրը կա, որը գոյություն չունի էլ, հիմա ես կարող եմ մի քանի օրինակով ապացուցել, որ գոյություն չունի, որ եկեղեցին քաղաքականացված է։ Եթե նույնիսկ նման խնդիր կա, դա երկրի վարչապետի զբաղվելիքը չի։ Էլի եմ կրկնում։ Եկեղեցին ունի կանոնական մարմիններ եւ ինստիտուտներ։ Եկեղեցին ունի կանոնադրություն կամ այդպիսի ենթադրող փաստաթղթեր, ավանդույթներ, որոնց ուժով այդ բոլոր հարցերը քննարկում են։ Նախ եկեղեցին ինքը ներքաղաքական կյանքի սուբյեկտ չի եղել։ Օրինակ,
երբ որ Բագրատ Սրբազանը վարչապետության հայտ ներկայացրեց, սարսվեց նրա հոգևոր ծառայությունը, վարչական պաշտոնը, նա հրաժարվեց իր վարչական պաշտոնից։ Եվ ելի օրինակներ կարող եմ բերել երրորդ հանրապետության պատմության մեջ, երբ որ Տեր Հուսիկ Լազարյան քահանան ընտրվեց հայոց համազգային շարժում կուսակցության ղեկավար, այն ժամանակ կառավարող, Տեր Հուսիկի որպես քահանա լիազորությունները սառեցվեցին։ Հիմա իրանք մի հատ հրաժարականի պահանջի պատմություն են անդադասում։ Դա ներքաղաքական պրոցեսների հիմքով տեղի չի ունեցել։ Տեղի է ունեցել 44 օրյա պատերազմում պարտություն, այդ պարտության եւ պատերազմի սանձազերծման հարցում շատ մեծ է եղել Նիկոլ Փաշինյանի պատասխանատվությունը եւ բոլոր համազգային ինստիտուտները, ակադեմիա, կուսակցություններ, եկեղեցի, բոլոր համազգային կառույցները այդ փուլում պահանջել են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Բացի դա, օրինակ սահմանագետների հետ երբ որ խոսում ես, նրանք հստակ նշում են, որ որևէ կետ սահմանադրության։ Ես դրան եմ ուզում գալ։ Սահմանադրության 16-րդ հոդվածը իշխանությանն է կաշկանդում խառնվելու եկեղեցու։ Բայց հոգևորականների սահմանադրությունը։ Իհարկե, հոգևորականը ինքը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է եւ օգտվում է քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների այն ամբողջ ներկապանակից, որը սահմանադրությունը թույլ է տալիս։ Հետևաբար, հոգևորականը կաշկանդված չէ քաղաքական հայտարարություն դիրքորոշում ունենալու հարցում։ Սահմանադրության 17-րդ հոդվածը սխալ են մեկնաբանում մեր վայ իշխանավորները։ Տեսեք, ինչու է 17-րդ հոդվածի տրամաբանությունը, քանի որ գործադիր իշխանություն ունի լծակներ, ուժային ստրուկտուրաներ, իրավապահ մարմիններ, ուժի հարկադրանքի լեգիտիմ իրավունք, այդ լաոցիզմի սկզբունքը հենց նրա համար է, որպեսզի թույլ չտրվի իշխանության ուժային իրավական վարչական միջամտություն եկեղեցու ներքին գործերին։ Եկեղեցին իշխանության գործերին միջամտելու ռեսուրսներ չունի։ Հետևաբար ինքնին հասկանալի է, որ օրենսդիրը սահմանադրական նման կարգավորում մտցնելով ավելի շուտ կրոնական կազմակերպություններին է պաշտպանել իշխանության հնարավոր ոտնձգություններից։ Սա մեկ, երկրորդը, եթե ստեղծվում է մի մարմին, որը լիազորություն չունի զբաղվելու այն առաքելությամբ, որը հանրահռչակում է, եւ այդ մարմինը ստեղծվում է գործադիր իշխանության ուղակի եւ գռեհիկ միջամտությամբ, այդ համակարգող խորհրդի մասին եմ խոսում, սա ըստ էության կազմակերպված հանցավոր խումբ է, որովհետեւ միայն այդ դեպքում են իրենք գրպանում այլ սուբյեկտներից լիազորություններ, որոնց իրականացման ուղղությամբ քայլեր անելու իրավունք չունեն։ Բացի դա, ինչ լեգիտիմ հիմքի վրա է իրենց ձևավորված չկա նման լեգիտիմ հիմք, չկա նման լեգիտիմ հիմք։ Ի վերջո ցանկացած անձ, հա, իր մի քանի այսպես համախոհների հետ ցանկացած պահի կարող է վեր կենալ, խումբ ձևավորել ու ասել ցանկացած անձ գուցե դրա իրավունք ունենա։ Քացը ցանկացած անձ գուցե իրավունք ունենա եկեղեցու հարցում մտահոգություն արտահայտելու։ Նիկոլ Փաշինյանը եթե 3 երեկոյան այդ համակարգող խորհուրդը ստեղծեր այն բանից հետո եւ դրանից 5 րոպե առաջ հայտարարած կլներ, որ հրաժարական է տալիս վարչապետի պաշտոնից, ես իր արածի մեջ այլևս հակասահմանադրականություն կամ հանցավոր կազմակերպված խումբ ստեղծելու մտադրություն չի տեսնում։ Ամբողջ խնդիրն այն է, որ իշխանության ներկայացուցիչները նման գործառույթ իրականացնելու իրավունք չունեն, իսկ այդ 10 տիրադավները եկեղեցական կանոնական մարմիններին փոխարինելու իրավունք չունեն։ Շատ պարզ է, չէ՞, ես շատ հստակ ասում եմ, որ այս 11 հոգին զբաղված են ինքնիրավչությամբ վարչապետի պարագայում, նրա գործողությունները քրեա իրավական գնահատական է ստանալու, որտեղ նա զբաղված է եկեղեցական իշխանության ուր են իրավապահները, երբ որ սահմանադրություն է խախտվում, երբ որ մի խումբ անձինք ինքնիրավչությամբ։ Դուք չգիտեք որտեղ են իրավապահները։ Նույն ԱԾ-ն, որ հոգևորականներին ասում է զեղչեք, դուք չգիտեք որտեղ են։
Դուք երբեմն Նիկոլ Փաշինյանին ճեպազուրիստների ժամանակ կառավարությունում տեսնում եք, նկատել եմ ձեզ։ Գրպաններում ման եկեք գտնեք այդ մարմիններին։ Այդ իրավապահ մարմինները գտնվում են Նիկոլ Փաշինյանի գրպանում։ Եվ իրանք խիստ են, խստապահանջ են, օրենքը ամբողջ խստությամբ կիրառում են, երբ որ օրինակ ընդդիմադիր որևէ գործ չի պիտի հետ անբնդեն։ Այս օրինակ գիտությունների դոկտոր պրոֆեսոր Խաչիկ Գալստյանին։ Էնել ընտրական ցիկլից 6 շաբաթ հետո շոր անհասկանալի ընտրակաշարքի գործ կպցրեցին, բոլոր չգրված կանոնները խախտելով ամանորից առաջ գնացին այդ այլանդակությանը եւ այլն, ու ասենք կալանավորեցին։ Եվ ընդհակառակը օրենքը որևէ կերպ չի գործում, երբ որ ապօրինությունա գործում իշխանության ներկայացուցիչը Նիկոլ Փաշինյանի դեպքը, այն բացահայտ խուլիգանությունը, որ Լեռնոներքի արարողության ժամանակ Թալինի քաղաքապետն է էլի արել, էլի քրեորեն պատժելի արել համաձայն Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի, թե Փաշինյանը, թե Ծափեյան կոչվածը։ Բայց ցանկացած իշխանավոր գիտի անպատիժը մնալու։ Որ իր համար իմպերատիվ օրենքը չի։ Նիկոլ Փաշինյանի կապրիզներն են, ջղաձգումներն են, հրահանգներն են, բայց որ իրենց իշխանությունը հավերժ չի։ Իհարկե մի օր պատասխան են տալու, եւ ես ուզում եմ զգուշացնել։ Այս բանը մի քանի անգամ ասել եմ, ինչպես երևում է, տեղ չի հասնում։ Եթե անգամ փախուստի հնարավորություն լինի, Նիկոլ Փաշինյանը շատ ժլատ է։ Նույնիսկ դատակ ինքնաթիռում ոչ մի քպայականի հետը չի վերցնելու։ Մեղք եք։ Մնալու եք ու պատասխան տակ օրենքի ամբողջ խստությամբ։ Այսօր ես չգիտեմ ինչ հարցեր է լուծում։ Այդ օրինակ Թալինի քաղաքապետը։ Որի հայրը, օրեղբայրները եղել են իմ պայքարի ընկերները ժամանակին։ Ընդդիմության շարքերում պայքարել են դեմոկրատիայի, մարդու իրավունքների համար։ Հիմա ես ինչով եք զբաղված, տղերք։ Ինչով եք զբաղված։ Ու որևէ մեկը թող հույս չունենա, որ իշխանափոխությունից հետո Նիկոլ Փաշինյանի հրամաններ կատարելու պարտադրանքը որպես մեղմացուցիչ հանգամանք է դիտվելու։ Չէ, ձեզ զգուշացնում ենք, ասում ենք արա հերիքա լկտիանակ։ Չափերը հանցել եք, լակոտ եք դարել։ Ամեն առիթով զգուշացնում ենք։ Այս զգուշացումից հետո, եթե դուք շարունակում եք նույն լակոտությունը, դուք պատասխան եք տալու օրենքի ողջ խստությամբ։ Նիկոլ Փաշինյանը քրեական օրենսգրքի բազմաթիվ հոդվածներ է շալակել։ Բազմաթիվ։ Իսկ չի մտահոգություն, մտավախություն չունի, որ Ես երևի վաբան կա գնում, հիմա գանք երկրորդ խնդրին։ Ինչ խնդիր է լուծում Նիկոլ Փաշինյանը, որպես երկրորդ խնդիր նշենք, հա։ Նա դերևս հասկանալով, որ բլիցկրիգով կաթողիկոսին չի կարողանում հեռացնել Վեհարանից, որդեգրել են նոր մարտավարություն, դա հստակ երևում է, փորձում է հասնել եկեղեցի ինստիտուցիոնալ անպամոնտաժմանը կամ այս տիրադավներին ներգրավելով եկեղեցու պառակտման իմիտացիա ստեղծել։ Եվ այսինքն դա փորձում է հիմա ինտենսիվորեն եկեղեցին պառակտել։ Ուշադրություն դարձրեք այսօրվա նրա ելույթին կարճ 5 րոպեանոց, որով ազդարարում էր վաղվա այդ ֆեյք ուխտա երթի մասին։ Այլևս կուսակրոնության մասին ոչ մի խոսք։ Եկեղեցու դեմ պայքարը նա այլևս հարմարեցրել է այն գումար հրահանգի, որ ստացել է Եվրամիությունից։ Այսինքն այդ 15 միլիոն դոլար։ Այո, խոսքը վերաբերվում է այդ ընտրություններից առաջ տրված աջակցության մասին։ Տերմին այսօր օգտագործել, ուզում եմ հիշեմ այդ տերմինը հիբրիդային պատերազմի դեմ պայքարին։ Այսօր նա ասում էր, որ եկեղեցին դարձել է հիբրիդային պատերազմի գործիք։ Այսինքն նա արևմուտքին եկեղեցու դեմ պայքարը վաճառում է որպես ռուսական ազդեցության դեմ պայքար։
Այսօր նրա խոսքի էլ չկա կուսակրոնության մասին որևէ հիշատակում կուսակրոնության ուխտի։ Էլ չկա եկեղեցու օլիգարխացման մասին ոչ մի հիշատակում, որտեղ իր կուսակրոնության ուխտը խախտացել կա, հոգևոր օլիգարխել կա, ամեն ինչ կա կողքի, չէ՞։ Հիմա ինքը արդեն եկեղեցին կամ վեապարին ու նրա շրջապատին համարում է հիբրիդային պայքարի գործիք եւ հերոսաբար ճակերտավոր պայքարում է դրա դեմ, որպեսզի այս հարցում ունենա արտաքին աջակցություն։ Եվ վերջապես երրորդը, մենք պետք է հստակ հասկանանք, որ եկեղեցու դեմ հակասահմանադրական կամպանիայի համատեքստում Նիկոլ Փաշինյանին միայն վերջնանպատակը չի հետաքրքրում։ Եկեղեցու դեմ պայքարը նրա համար գործիք է, որի միջոցով նա նախընտրական փուլում փորձում է զբաղվել քաղաքական կյանքի մոդերացիայով։ Այլ խոսքով, նա այս գործիքով փորձում է հուսահատեցնել, ապաթիայի մեջ գցել հասարակությանը, որովհետև ապատիկ հասարակությունը ավելի կառավարելի է ավտորիտար իշխանությունների կողմից եւ ապատիկ հասարակության արկայությամբ ավելի հեշտ է լուծել վերարտադրության խնդիրը։ Բա լավ, պարոն Սուրյանյան, այս հարցը թեև հնչել է, բայց հիմա էլ պետք է միշտ տեղին է, հա։ Այդ ձեր ասած ապատիկ հանրությանը ով պետք է քնից արթնեցնի, ով պետք է ասի, որ ամեն ինչ, հա, դեռ կորած չէ, քայլեր կարող են զսպող լինել։ Ես հիշեցի, որ մեր նախ ամանորյա վերջերս հարցազրույց հենց այս թեմայի շուրջ է եղել, ես շատ լավ եմ հիշում, էլի դարձյալ պիտի կրկնեմ, որտեղ խորհրդանշական սահմանագիծը տարեմուտի ոչինչ չի փոխել։ Այսինքն աքսիոմատիկ ճշմարտություններ կան, որ շարունակում են մնալ օրակարգային։ Այլ խոսքով ասած, 4-5 կոնսոլիդացիոն կենտրոններ ընդդիմության, որ արդեն տեսանելի են, հա, որտեղ հրաշքներ չեն լինելու, ինչ-որ նոր խաղացողներ երկնքից չեն ընկնելու, ինչ-որ Ռոբին Հուդներ քաղաքական դաշտում չեն հայտնվելու։ Այս 4-5 կոնսոլիդացիոն կենտրոնները պետք է կարողանան հասկանալի թիմ ռացիոնալ եւ իրատեսական օրակարգ եւ ճանապարհային քարտեզ առաջարկելով առաջիկա 4-5 ամիսների ընթացքում հասարակության մոտ հավատ առաջացնել ընտրությունների միջոցով փոփոխություններ առաջացնելու հարցում։ Գիտեք, միշտ ավելի լավ կլիներ, եթե գործողություն ձեռնարկած լինենք 3 4 օրը, 3 տարի առաջ, 4 տարի առաջ, բայց նույնիսկ հիմա ուշացած չի, որովհետև իշխանության վարկանիշը այնքան խայտառակ վիճակում է, այսինքն հասարակական դժգոհությունը այնքան մեծ է, որ պարար թողա ընդդիմադիր որևէ ուժի գործունեության համար։ Ուղղակի պետքա կրկնում եմ, հասնել նրան, որ այն 50-60% չկողմնորոշված կամ ընտրությունների ինստիտուտը մերժող, կամ ընտրությունների ինստիտուտը հավատի փոփոխության միջոց չհամարող մարդիկ փոխեն իրենց վերաբերմունքը եւ ակտիվ կան տեղամասեր, սա գերաշխավորի հաղթանակը հասնել նրան, որ ընկալելի լիդերներ եւ նյուզմեյքերներ, օրակարգ ստեղծողներ առաջիկա 4-5 ամիսներում հարաբերվեն, կոմունիկացվեն հասարակության հետ եւ պետք է ունենալ ռեալիստական ծրագիր։ Հավատացնում եմ, որ նույնիսկ այս պայմաններում ընտրությունների միջոցով հնարավոր է փոփոխություն անել, եթե 3, 4, 5 արդյունավետ ընդդիմադիր հարթակ ստեղծվի։ Իհարկե, հնդածս ընդդիմությունը բոլոր տարաձայնությունները մի կողմ թողած երկու խնդրում պետք է կարողանա կոնսոլիդացվել։ Դրանք են իրավունքի եւ ինքնության պաշտպանությունը, այսինքն եկեղեցու գաղափարի շուրջ կոնսոլիդացիան եւ երկրորդը քաղաքականավորների ազատ արձակումը։ Պարոն Սուրյանյան, նաեւ արդեն խոսենք արտաքին, հա, քաղաքական այս վերջին կարևոր իրադարձության մասով ու սրա հետևանքների։ Փաստորեն ԱՄՆ ուժերի հատուկ ջոկատայինների հետ իրականացած օպերացիայի արդյունքում Վենեսուելայի նախագահը առևանգվեց եւ ձերբակալվեց, այս պահին էլ
Նյու Յորքի դատարանում են, նրան մեղադրում են թմրավ շրջանառության մեջ եւ հենց ԱՄՆ նախագահը ինքն էլ ասել է, հա, որ հենց իր ղեկավարությամբ հետ օպերացիան առևանգման ու ձերբակալման իրականացել։ Սա ըստ էության այդպես աննախադեպ, հա, որ երկրի ղեկավարը այլ երկրի ղեկավարին առևանգում ու ձերբակալում է։ Հետաքրքիր է սա ինչ հետևանքներ կարող է ունենալ, ինչ շրջադարձային այսպես դարձներ են։ Աննախադեպ չի։ Միջազգային հարաբերություններին քաջածանոթ մարդիկ գիտեն, որ Միացյալ Նահանգները վերջին 40 տարիների ընթացքում առնվազն 64 անգամ խառնվել է այլ երկրների ներքին գործերին։ Այս տեսքով Այս տեսքով նույն այս սցենարով վերջին նման իրադարձություն տեղի ունեցել 1989 թվականի դեկտեմբեր, 1990 թվականի հունվար, հենց հունվարի 3-ին, նույն օրը 1990 թվականի հունվարի 3-ին Պանամայի առաջնորդ Նորիեգան ձերբակալվեց, էլի նարկոահաբեկչության մեղադրանքով, էլի մի քանի տասնամյակ ամերիկյան բանտերում գտնվեց, հետո կարծեմ Ֆրանսիայում էլ էր հետապնդվում, արտահանձնվեց Ֆրանսիային։ 1989 թվից հետո նման բան չէր եղել, այո։ 1990 թվականի հունվարի 3-ից կոնկրետ հետո նման բան չէր եղել։ Հիմա եղավ։ Սա խիստ կանխատեսել էր այն բանից հետո, երբ որ հրապարակվեց Միացյալ Նահանգների ազգային անվտանգության դոկտրինը մի քանի շաբաթ առաջ, եւ այդ դոկտրինի հիմքում Մոնրոյի դոկտրինն էր 1823 թվականին ընդունված այդ օրերի նախագահ Մոնրոյի արտաքին քաղաքական հայեցակարգն էր, նրա անունով է կոչվել, չնայած այդ հայեցակարգի մշակման գործում պետքարտուղար այդ օրերի պետքարտուղար Ադամսը շատ մեծ դերակատարություն ուներ։ Մոնրոյի դոկտրինը բացառում է այլ աշխարհաքաղաքական կենտրոնների ազդեցությունը արևմտյան կիսագնդում եւ Միացյալ Նահանգների ազդեցության գոտի է դա հռչակում, հիմա այդ դոկտրինը Թրամփի վարչակազմը իր համար առաջնային է համարում, նույնիսկ Թրամփը արդեն ասում է, որ Մոնրոյի դոկտրինի փոխարեն Դոնրոյի դոկտրին օգտագործեք իր անունով։ Եվ կանխատեսելի էր, որ արևմտյան կիսագնդում Միացյալ Նահանգները կանցնեն ակտիվ գործողությունների։ Եվ թիրախում միայն Վենեսուելան չէ, խոսվում է նաև Կուբայի, Կոլումբիայի, Գրենլանդիայի այլ երկրների այսքան իր ազդեցության գոտին ընդլայնելու արևմտյան կիսագունդը համարում է իր ազդեցության գոտի։ Եվ դիմում է գործողություններ, բայց սա ինչի մասին է այս գործողությունը։ Բայց թողում է Միացյալ Նահանգների նախագահի մոտիվները, ես չգիտեմ ինչքանով ապացուցելի Մադուրոյի նարկոտրաֆինգով զբաղվելը, չգիտեմ ինչքանով ապացուցելի նրա առնչությունը նարկոահաբեկչության հետ, այդ քննությունը ժամանակը ցույց կտան, որ Մադուրոն մեղմ ասած հավատարիմ չէր ժողովրդավարությանը, դա էլ է փաստ, բայց որ սա հանուն ժողովրդավարության Միացյալ Նահանգները չի արել, այլ առաջնայինը սեփական շահերն են եղել, այսինքն ռեսուրսները, մեծ նավթային պաշարներ, իսկ Վենեսուելան առաջի տեղում է աշխարհում հաստատված նավթային պաշարների քանակով 303 միլիարդ բարել նավթ է տիրապետում, այսինքն Միացյալ Նահանգների համար առաջնայինը բացարձակապես Վենեսուելայի դեմոկրատիայի խնդիրը չի։ Մադուրոյի ավտորիտարիզմի եւ նարկոառևտրի մասին նրանք հիշել են միայն այն պարագայում, միայն այն դեպքում են հիշել, երբ որ Մադուրոն ամերիկյան շահերին հակառակ քաղաքականություն է վարել։ Եվ հակառակը տասնյակ դիկտատորների Միացյալ Նահանգները խրախուսում է հենց մերձավոր արևելքում, տասնյակ ավելի դաժան դիկտատորների, որտեղ նրանք իրենց քաղաքականությամբ ներդաշնակ են ամերիկյան շահերին։ Հետևաբար այդ մեր պսևդո արևմտամետների արգումենտները դեմոկրատիայի հաղթանակ բանսա ներկայացնել ծիծաղելի են, հակառակը։ Թրամփը դիմեց մի գործողության, որտեղ միջազգային իրավունքը լրիվ ապալեգիտիմացվեց եւ զրոյացվեց։
Հəլևս չկա միջազգային իրավունք, որտեղ եթե ինչ-որ երկրի ուժեր ամտանգային կարող են մտնել մեկ այլ երկիր եւ առևանգել այդ երկրի նախագահին եւ նրա տիկտոչը, անկախ նրանից այդ երկրի նախագահը ավտորիտար է, դեմոկրատ է, նարկոտիկի նկատմամբ հակում ունի, չունի, դա թողենք այդ հարցերը։ Սա արդեն խոսում է այն մասին, որ միջազգային իրավունք գոյություն չունի։ Ընդ որում մեր ոգևորված պսևդոարևմտամետներին ուզում եմ ասեմ, որ Թրամփ իր այս գործողությամբ լրիվ լեգիտիմացրեց Պուտինի ուկրաինական պատերազմը։ Ինչպես Թրամփն է նշում, որ Մադուրոյի կառավարումը Վենեսուելայում ազգային անվտանգության միգրացիոն խնդիրներ էր հարուցում Միացյալ Նահանգների համար, այնպես էլ Պուտինն է, չէ, բազմաթիվ փաստարկներով նշում, որ Ուկրաինայի այս եւ նախորդ իշխանությունների ՆԱՏՕ-ին մերձեցման քաղաքականությունը ազգային անվտանգության խնդիրներ էր հարուցում Ռուսաստանի համար։ Այսինքն Թրամփի գործողությունները Վենեսուելայում լեգիտիմացնում է Պուտինի պատերազմը Բայց արդյոք համարժեք են այդ գործողությունները։ Այսինքն Թե ուժի առումով նկատի ունեմ, թե իրավական, այսինքն Ռուսաստանի գործողությունները Ուկրաինայի եւ այս դեպքում մի րոպե, երկուսն էլ միջազգային իրավունքի խախտում է։ Որովհետեւ Բայց հետևանքների առումով հետևանքները գիտեք համեմատելի չեն, որովհետեւ Վենեսուելան շատ խոցելի վիճակում էր, ըստ էության չուներ դաշնակիցներ կամ նրա դաշնակիցները Ռուսաստանը, Չինաստանը հանուն Մադուրոյի իշխանության պահպանման վաբանկ չէին գնալու, դա միանշանակ է եւ սահմանափակվելու էին սիմվոլիկ խորհրդանշական դատապարտող հայտարարություններով, իսկ Ուկրաինայի պարագայում մենք տեսնում ենք արևմուտքի ուժեղ աջակցություն, սրանով անհամարժեքությունը։ Այս սրա պատճառով, եթե Վենեսուելայում բլիցկրիգը հնարավոր էր, Ուկրաինայում այդ հնարավոր չէր, որտեղ Ուկրաինան ըստ էության պրոքսի պատերազմի տարածք է դարձել։ Բայց միջազգային իրավունքի խախտումը ես չեմ ուզում զուգահեռներ տանել եւ նույնականացնել այս երկու կոնֆլիկտները։ Ասում եմ, եթե ազգային անվտանգության շահերը պաշտպանելու իմպերատիվով Թրամփին կարելի է միջազգային իրավունք խախտել, նույն բանը կարելի է անել Պուտինին, նույն բանը, նույն ազգային անվտանգության իմպերատիվը կվկայակոչի եւ օրինակ Թայվանի դեմ գործողության կգնա նաեւ Չինաստան, այսինքն եթե չկա միջազգային իրավունք, ուժի գործադրումը լեգիտիմիզացվում է, իմ ասած ընդհանրապես այդ էր, ես այդ երկու կոնֆլիկտների նմանության մասին չէի խոսում, խոսում եմ հետևանքների մասին դրանց։ Սա մեկ, երկրորդը, սա բերելու է աշխարհում ազդեցության ոլորտների ստեղծման, այսինքն Միացյալ Նահանգները իր համար շահերի գոտի կամ հետնաբակ է հռչակել Արևմտյան կիսագունդը, Ռուսաստանը կփորձի հետ սովետական տարածքում կամ Արևելյան Եվրոպայում վերականգնել իր ազդեցությունը, Չինաստանը հնդկա խաղաղօվկիանոսյան տարածաշրջանում փորձի, այսինքն իմ կարծիքով սա նշանավորում է նաև նոր աշխարհակարգի ձևավորման ուրվագծերը, այսինքն աշխարհակաղակական կենտրոններից յուրաքանչյուրը փորձելու է իր ազդեցության գոտիներում կենսական ազդեցության գոտիներում կամ իր մերձակա տարածաշրջաններում իր գերիշխանությունը հաստատել։ Աշխարհը գնում է ազդեցության գոտիների բաժանման փուլին։ Ձեզ շնորհակալություն Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնում, որ մենք զրուցում ենք Դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցի հետ, շնորհակալ եմ հետևելու համար։